Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդ։ Եթերում իմ սեկ աբուլ, իմ գրական հեղինակային հաղորդաշարի հերթական թողարկումն է, որի ընթացքում ըստ ավանդույթի հնչում են իմ ստեղծագործությունները։ Դերսում ձմերը, խորը ձմեր, մրցում է շատերի հոգին դերսում, շատերն են արդեն հոգնել ձմրանից, երազում են, որ գա տարվա ամենապարզ, տաք ու ջերմացնող եղանակը, որպեսի գա Գարուն։ Եվ այդ թեմայով մեկ ստեղծագործություն կհանձնեմ ձեր դատին։ Եվ այսպես, Գարուն, բացեն փեղկը պատուհանի, թող Գարունը գա ներս մտնի, դու մի աղջիկ ես գեղանի, սիրուդ առաջ եկած ընկի, լույս ես բերել, հույս ես բերել, Գարուն, բացվիր դու իմ սրտում, սերը ցրտից մեջ դադարգել, դխուր սիրտս էլ է ժպտում, գբացեմ դուռ լուսամուտ, որ դրսում երկար չմնաս, ես միշտ եմ սպասել գալուտ, Գարուն, տես, որ չուշանաս, արի, թող դականա հոգիս, թող արբենամ ես քո բույրով, Գարուն, դու միշտ մնա կողքիս, որ հիանամ քո վառ գույնով, ու թող որ ձեր հոգուն տարվա յուրաքանչյուր եղանակին լինի միշտ Գարուն, կարնանային դրամատուրգություն ու կարնանային խնդրություն։ Չմոռանաք, կիսվեք հավանություններով, մեկնաբանություններում կրեք, թե ինչպիսի ստեղծագործություններ հաջորդիվ կուզենայիք, որպեսզի ես ընթերցեի։ Եղեք ակտիվ, կրանցվեք իմ YouTube-յան էջին, բաժանորդակրվեցեք և փորձեցեք նեցուկ լինել, որպեսզի իմ այս փոքրիկ կոնտենտը և հաջորդիվ թողարկվող իմ տեսաուղերձները հասնեն իրենց ճիշտ նպատակին։ Շնորհակալություն և ամենայն բարին։